camera. Շրջանառության հարկի մասին օրենքը ուղիղ վտանգի տակ է դնում այդ կետը։ Նպաստել բնակչության զբաղվածությանը և աշխատանքային պայմանների բարելավմանը։ Շրջանառության մասին օրենքը ուղիղ վտանգի տակ է դնում նաև այս կետը։ Մեր ակցիան, մեր բողոքի ցույցը լիարժեքորեն օրինական է, մեր պահանջները լիարժեքորեն օրինական է, և մենք ոչ մի հակասահմանադրական և հակաօրինական գործողություններ չենք անում և պահանջներ չենք ներկայացնում։
Ha ha ha!